Մտցրեք վարդերի փունջը եռացող յուղի մեջ ու շտապ ժամանց կազմակերպեք երեխայի համար։ Հակառակ դեպքում նա կձանձրանա։ Բայց եթե դուք իսկապես ուզում եք, որ երեխան սովորի ավարտին հասցնել սկսածը, սովորեցրեք նրան շարունակել, անգամ երբ ձանձրալի է։ Հեշտ դոֆամինի, TikTok-ի ու կլիպային մտածողության մեր դարում երեխան սովոր է։ Եթե հետաքրքիր չէ, ուրեմն դա իմը չէ։ Եթե անմիջապես դոֆամին չկա, ուրեմն պետք չէ։ Ձանձրալի է, հրաժարվում է։ Այդպես է ապրում մարդկության 90%-ը։ Իսկ ընտրյալները կարողանում են ընդունել միօրինակ ձանձրալի ջանքերը, չհրաժարվել, երբ այլևս ոգևորություն չկա։ Կարգապահությունն ավելի կարևոր է, քան մոտիվացիան։ Մեծ նվաճումները ոգեշնչման հետևանք չեն, այլ գործողության, կրկնության, ջանքերի։ Դուք պարտավոր չեք անդադար մոտիվացնել երեխաներին, դուք ծաղրածու չեք։ Դուք ծնող եք։ Լավագույն նվերը, որ կարող եք տալ երեխային, ավարտին հասցնելու կարողությունն է։